թե մենք գիտենք, որ Ռուսաստանում, հա, հայ գործարարների ապրանքների նկատմամբ արդեն սանկցիաներ են կիրառվում եւ փաստորեն Փաշինյանը չհերքեց, որ Զելենսկին կարող է գալ Հայաստան, այդ ֆոնին նաեւ ենթադրվում է, որ սանկցիաները ավելի մեծ տեմպ կստանան Ռուսաստանում։ Հիմա Զելենսկու այցի օգուտներն ու վնասները որոնք են լինելու Հայաստանի համար։ Կարծում եմ, տնտեսական այդ գործընկերոջ հետ կբարդացնի հարաբերությունները, հակառակորդ երկրի ղեկավարի Հայաստան այցելությունը ու այդքան սրված հարաբերությունները հաշվի առած, այսօրվա կառավարությունը պետք է պատասխանատվություն կրի իր բոլոր աշխարհաքաղաքական եւ միջազգային վիրաժների համար, որովհետեւ ամեն քայլ կարող է բերել հետևանք։ Մենք հուսով ենք, որ այդ հետևանքը չի լինելու մեր տնտեսության համար վատ, բայց պետք է ուշադիր գործել, պետք է չստեղծել նոր ճգնաժամեր, խույս տալ նոր ճգնաժամերից։ Բայց վտանգ կա, չի կարելի այս պահին սրել իրավիճակը, մանավանդ վերջին իրենց կողմից նշված արդյունավետ բանակցություններից հետո իր եւ հյուսիսային կոլեգայի։